Արտգործնախարարի պաշտոնակատար Արա Այվազյանն ինչ պատճառով է հրաժարականի դիմում ներկայացրել, այն տեղի ունեցել 5-7 օրը տեղի ունեցած անվտանգության խորհրդի նիստից հետո, կարող եք երկել կամ հաստատել, որ Փաշինյանի առաջարկը դիտորդներ տեղակայելու վերաբերյալ որևէ առնչություն ունի այդ հրաժարականի հետ, թե ոչ? Շնորհակալություն հարցի համար։ Անվտանգության խորհրդի նիստից առաջ վարչապետը տեղեկացրել է հայտարարության բովանդակության մասին արտաքին գործերի նախարարին, որի հետ կապված նախարարի կողմից առնվազն առարկություն չի հնչել։ Մնացյալ դրդապատճառների հետ կապված որևէ բան ասել չեմ կարող, որովհետև չգիտեմ։ Զարմացած էի, որ հետո իմացա, որ հրաժարական է տվել։ Գիտեք, նաև այստեղ կարևոր հանգամանք կա, իմ կոչն ու վերցը մեր պաշտոնատար անձանց այն է, որ պետք է գիտակցել, որ Հայաստանը գտնվում է ծայրահեղ ծանր վիճակում, ժամանակավոր պաշտոնակատարների կառավարությունը եւ սահմանադրային իրավական կարգավորումները թույլ չեն տալիս որևէ հրաժարական տված նախարարի փոխարեն նշանակել նոր նախարար, եւ նախարարի հրաժարականը եւ ցանկացած այլ նախարարների հրաժարականները իրավիճակում մեր երկիրը կարող է դնել շատ բարդ վիճակում։ Դժվար չէ, կարծում եմ, մեր պետական շահերը ներկայացնել եւս 3 շաբաթ եւ ընտրություններից հետո, հա, բնականաբար փոփոխությունները թեի կունենա։ Այսինքն այս իմաստով ես կարծում եմ, որ ճիշտը շարունակել ծառայել հանրապետությանը եւ ոչ թե ամենածանր պահին, հա, դուրս գալ եւ այդ բերը թողնել ուղակի օդում, որովհետեւ մեծ հաշվով հիմա կլինի փոխնախարար, որը ի պաշտոն է կփոխարինի նախարարին, բայց որևէ արտաքին գործերի նախարար ես չեմ պատկերացնում, որ մեր փոխնախարարին ընդունի և որպես պաշտոնակատար նրա հետ հարաբերվի։ Իսկ այսօր Հայաստանը պաշտպանության նախարարությունից ավելի շատ կարիք ունի արտաքին գործերի նախարարության դիվանագիտական հզոր ճակատի, ինչը, ինչպես տեսնում եք, ինչ եղավ։ Պարոն Մարուքյան, դուք քննադատեցիք նախկին արտգործնախարարին հրաժարական տալու համար։ Ուզում եմ հասկանալ, դուք վստահ եք, որ Նիկոլ Փաշինյանը այդ շաբաթների ընթացքում միջև ընտրությունները որևէ քայլ էսպես չի կատարելու, որևէ փաստաթուղթ չի ստորագրելու, որի պատասխանատվությունը նաև մասամբ չի ուզում ստանձնել արդեն նախկին արտգործնախարարը, նա ձեզ վստահեցրել է անձամբ։ Ես Նիկոլ Փաշինյանի երաշխավորն եմ, որ երաշխիք ունենամ։ Բանկ ուզենա ստորագրի, մենք իմանանք, մենք էլ մեր գործողությունները կանենք, իմանանք ինչ է ստորագրում։ Ինչ վերաբերում արտգործնախարարին, որ իբր թե երևի ըստ ձևելության նա դուրս է եկել, որ բան ստորագրեն, պատասխանատու չդառնա եւ այլն եւ այլն, ես այդքան չէի խորանա, որովհետեւ չեմ կարծում, թե նման բան կա, իսկ եթե նման բան կա, ոչ թե պետքա դուրս գալ, այլ պետքա մնալ, կռիվ տալ, որ ըստ ձեզ այդ ոչ հայանպաստ փաստաթուղթը չստորագրվի, թե չէ ով էլ ասես կարողա բան անել, ասենք գնացքի ինչ-որ մի դռնից դուրս գա ընթացքի ժամանակ, դա ճիշտ տարբերակ չի իմ մտածողության, իմ ընկալման մեջ, պետական ծառայության իմաստով ճիշտ բան չի։